Ինչու գինը չի գնար գնկամայր ալլալ, որովհետև եկեղեցու մեջ այն հասկացողությունը գա մեր երջանկայի շտակ հայրերեն, որ եկեղեցին փոխապերական իմաստով մոր թերակատարությունը ստանցնացի, այլ խոսքով եկեղեցին մայրն է, իսկ արքանդը ավազանն է, որում մեջ նաև գծնի նորաթարցմը, թարնալով քրիստոնյա։ Կարելի ամուսնանալ գնկահոր կամ անոր զավագին հետը։ Անշուշտ ոչ, որովհետև գնկահայրը սանիգին հայրն է հոգևոր իմաստով, ինչպես որ մարմնավոր ծնողքին հետ կարելի չէ ամուսնանալ բժշկական իմաստով, նույնպես էլ հոգևոր ծնողքին հետը կարելի չէ, որովհետև ավետարանի մեջը միշտ հոգին գսե առավել է, քան զմարմին, Քրիստոսի խոսքերն է, նույնպես նաև գնկահոր թստերը, այսինքն աղջիկը կարելի չէ, որովհետև Անիկա հոգևոր քույր է և Անիկա նաև արքերք է ամուսնության համար։ Եթե երեխայի հայրը կամ մայրը գնկված չէ, կարելի երեխան գնկել, երբեմն կլսենք, որ գուզեն մկրտության առողջություն ալլա, գնումքը ալլա, բայց ծնողքը նաև մկրտված չէ, եկեղեցին արքեր չլա, բայց ավելի լավ է, որ անոնք նաև քրիստոնյա ըլլան, և Անիկա պատճառ է մկրտությունը երեխային, որ ծնողքներ նաև մկրտվին, ինչու չէ։